Ուցում արժանապատիվ տարիներ, հայու Հայաստան է գովերքել, աղավնի Նիկողոսյան։ Մի ամբողջ կյանքի գարուններում Հայաստան եք մեծարել ամբողջ մարդկությանը։ Ձեր հայրենասիրական երգերի ներքո ամենուրեք բարձրացվել է Հայաստանի Հանրապետության պետական դրոշը, հայոց եռագույնը։ Յուրաքանչյուր երգ, որ նվիրված է Հայաստան աշխարհիս, դա հաղթանակած հայիս արտացոլանքն է, որ աղավնի Նիկողոսյանը ներկայացնում է իր երգերով։ Հայաստան հեղինակն է աղավնի Նիկողոսյանը, բարակցում է աստբարային համույթը, գեղարվեստական ղեկավար Զավեն Խաչատրյան, պարուսույցներ Դավիթ Խաչատրյան և Գեղեցիկ Խաչատրյան, իսկ այս գեղեցիկ երգը ներկայացնում է Էրիկ Ինջոյան։ Բարձրա, չէ՞ դրամատությունը։ Միացին, բոլորով միացին։ Ալա գալիս է
Եկեք շատ ավելի բուրըն ծափահարենք աստղային համույթին և հետաքրքիրը ինչումն է, որ բեմի ետևով կանգնած նայում եմ յուրաքանչյուր պարողի այսպես մարտական ոգուն, մորուք կարող, ինչպես կարող ես կոտրել հայի նման տեսակին։ Այո, չի մեռնել ժողովուրդը, որ գիտի ազգայինը վեր պատժասնել, ազգային